Սկսենք նրանից, որ ոչ մեկ ռեստորանային ոլորտում, իսկ մենք այսօր ունենք 3000 սննդի օբյեկտ, բացառապես ոչ մեկ դեմ չի ծխին ծխելու արգելքին ռեստորաններում, սա ունի երկու կողմ, հա, մի կողմը դա առողջապահական կողմն է, իհարկե բոլորս կողմենք, որպեսզի նվազեն առողջապահության խնդիրները, նվազեն ծխելու բացասական հետևանքները և ընդհանրապես առողջ ապրելակերպը։ Երկրորդը օրգանոլեպտիկ արդեն մեր գաստրո հյուրընկալության և կուլինարիայի բնագավառից է, որ համերը և հոտերը և արոմատները ճիշտ ընկալելու համար, թե ուտեստների, թե խմիչքների, օրինակ գինու ժամանակ, ավելի ճիշտ են առանց ծխախոտի համադրության։ Մի խոսքով ասած, ոլորտը դեմ չի ծխելու օգտագործման ծուխի արգելքի, բայց ոլորտի ներկայացուցիչ որպես մեր մարմինը դեմ է մի քանի դրույթների, որոնք կան օրենքի նախագծի մեջ և դեմ ենք որոշ ձևակերպումների։ Մասնավորապես ինչին եք դեմ, ինչ բացթողումներ կան։ Մասնավորապես օրենքի մեջ կան ձևակերպումներ, օրինակ կիսաբաց տարածք, բաց տարածք, փակ տարածք, հասարակական տարածք, զվարճանքի վայրեր, ռեստորանային համալիր, այդ ձևակերպումները տրված են այնպես, որ թույլ են տալիս թերընթերցում։ Թերընթերցման հետևանքով այստեղ առաջանում են մի քանի խնդիրներ։ Եթե սրանք գումարենք նաև, որ սանկցիաները, այսինքն տուժերը և տուգանքները այս օրենքի չկատարման համար սարսափելի մեծ են, որը նորից մեր մոտ հարց է առաջանում, թե ինչ հիմնավորում կա այդպիսի բարձր տուգանքների, որոնք ավելի խիստ են, քան հարկային պարտավորություններ չկատարելը, ՀԴՄ-ը կտրոն չտալը, մենք այս խնդրի մեջ տեսնում ենք մեծ-մեծ կոռուպցիոն ռիսկեր։ Այսինքն պատկերացրեք, ինչ որ մի մարմին անհասկանալի լիազորություններով ստանում է իր ձեռքը մի օրենք, որտեղի ձևակերպումները, բազում ձևակերպումներ արված են այնպես, որ թույլ են տալիս թերընթերցումներ։ Թերընթերցումների հետևանքով առաջանում են դուժեր տուգանքներ, տնտեսվարողի համար 700,000 դրամ, ծխողի համար, խախտողի համար 50,000 դրամ։ Օրենքը մեր վրա դնում է պարտականությունը դրանց մասին հայտնելը։ Այսինքն օրենքը ստիպելու է մեզ աշխատել ոստիկան մեր իսկ ռեստորաններում, այնինչ մենք հյուրընկալության օբյեկտներ ենք և մենք հյուրընկալում ենք, մենք հյուրերին պիտի լավ դիմավորենք և լավ ճանապարհենք, այլ ոչ թե նրանց վրա ոստիկանություն կանչենք։ Նման սխալ թույլ էր տվել նաև ֆինանսների նախարարությունը, փորձելով ռեստորանների վրա թողնել շուկայի ՀԴՄ-ների ստացման անհրաժեշտությունը, բայց մեր բանախոսությունների արդյունքում, մեր հանդիպումների արդյունքում մենք կարողացանք համոզել և Պեկին, և ֆինանսների նախարարությանը, որ պետական գործառույթները թողնելով տնտեսվարողի վրա լավ արդյունք չի տա և մենք չենք կարող այդ մեր վրա դրված մեծ հույսը արդարացնենք։ Այս դեպքում նույնպես մենք հրաժարվում ենք աշխատել ոստիկան մեր ռեստորաններում։ Այստեղ հայտ է գալիս մյուս կողմը, խնդրի, որը կայանում է նրանում, որ բացվում է մեծ շանտաժի և մեծ չարաշահումների դաշտ մեր մրցակցային ոլորտում։ Այսինքն պատկերացրեք, անարդար մրցակցություն կա, իսկ մեր դաշտը շատ խիստ մրցակցային է, և մեկ մրցակիցը մյուսին որոշում է վատություն անել և անդադար ուղարկում է ծխող մարդկանց միաժամանակ ոստիկանության ահազանգերով։ Դա նշանակում է, որ օրեկան մի քանի միլիոն դրամի տուգանք կարող է գրվել մեկ տնտեսվարողի վրա։ Պատկերացրեցիք այս աբսուրդ սիտուացիան։ Եվ այդ տնտեսվարողը մեկ օրվա մեջ զրկվելով մեծ գումարներից ինչ է անում, կամ գնում է դատարան, կամ փակվում է, կամ փակվում է, նոր է գնում դատարան, որովհետև ֆինանսական մեծ խնդիրների առաջ է գալու։ Օրենսդրական այս նախաձեռնությունը ստեղծելու է պետության համար մեծ գլխացավանք, որովհետև ես արդեն կանխատեսում եմ մեծ քանակով, ահռելի քանակով դատական հայցեր պետության դեմ։ Ուրեմն ֆիքսենք, հա, ձևակերպումների խնդիրը իր հետ բերում է երկու մեծ խնդիրներ։ Մեկ, ահա որ մեծ կոռուպցիոն ռիսկ, երկուս, շանտաժի մեծ ռիսկեր արդեն ոլորտի ներսում։ Եթե բացօթյա ռեստորանը իր մեջ ունի հյուրանոց, ապա ոնց է դա կարգավորում, դա կիսափակ է, դա հյուրանոցային տարածք է, այսինքն օրենքը գրված է այնպես, որ մեր մոտ տպավորություն է ստեղծվում, որ սա ինչ-որ հենց ռեստորանների դեմ ուղված ինչ-որ մի գործողություն է։ Ես անձամբ պարոն Արսեն Թորոսյանի հետ կապի մեջ եմ, բավականին դրական շփում ունենք, բայց դեռ պիտի համաձայնեցնենք այս մեր անհանգստացնող մեզ կետերը։
Հիմա նայեք, ռեստորանային համալիրը սահմանափակելու փոխարեն ռեստորանի տարածքում ծխելը որպես շենք, փակ տարածք, այն ձևակերպել է որպես ամբողջ ռեստորանային տարածքում ծխելը։ Ուրեմն այս օրենքով, պարզ ասեմ ձեզ, թույլատրվում է ծխել սարերում, ձորերում, դաշտերում, գետերում, ծովերում եւ այլն։ Քաղաքում ամբողջ ծխելը սահմանափակվում է։ Բայց ինչ է ասում միջազգային փորձը, հա? Միջազգային փորձը մենք էլ այս օրենքը ստիպեց մենք ուսումնասիրենք, մի քանի եզրակացություն արեցինք, որ միայն արգելքներով ոչ մի երկիր դեռ չի հասել լավ արդյունքների։ Մենք գիտենք, որ Հայաստանում ծխախոտի դեմ պայքարը շատ երկար տարիների պատմություն ունի եւ ավելի երկար տարիների պատմություն ունի աշխարհում։ Ուրեմն աշխարհում աշխատում է մի մոդել՝ դաստիարակչական աշխատանք տվարվող պետության կողմից եւ համակցված արգելքների հետ, բայց արգելքները պետք է լինեն հետևողական, շարունակական եւ բաշխված տարիների մեջ։ Ոչ մի երկիր մի անգամից մահակով չի կտրել ծխելու խնդիրը։ Երկրորդը, մեզ անընդհատ հավաստիացնում են, որ վաճառքների մակարդակը չի ընկնում, եկեք տարանջատենք ընդհանուր մեր ռեստորանային ոլորտի շրջանառությունը, հասույթների մակարդակը զուտ ապրանքային շրջանառությունից։ Մեր շրջանառությունը բաղկացած է տարատեսակ վաճառքներից եւ մարքեթինգային ներհոսքից գումարների։ Ծխախոտային ինդուստրիան ռեստորաններում ծախսում է մոտավորապես նայած տարի 200-ից 300 միլիոն դրամ։ Հավատացեք, սա զգալի գումար է, որը ինդուստրիայից դուրս է գալիս։ Այդ զգալի գումարը այս պայմաններում, խիստ նվազած եկամտաբերության պայմաններում, հավատացեք, թույլ է տալիս շատերին գոյատևել։ Երբ որ արգելվում է ծխելը, ինչ է կատարվում։ Գնում է կտրուկ անկում, հետո վերականգնվում է վաճառքները կես տարուց 1 տարի ժամանակահատվածում։ Ցավոք սրտի մեր տնտեսությունը եւ մեր բնակավարը հատկապես չի գտնվում տնտեսական այն մակարդակի վրա, որը իրան կարա թույլ տա այդ նվազում, թեկուզ հետագա վերականգնող։ Մենք ընդունում ենք, այո, փորձը ցույց է տալիս, որ վերականգնվում է զուտ շրջանառությունը։ Այսինքն մենք ունենք մի հատ այսպիսի անկման էտապ, սա պետք է անպայման հաշվի առնել ու համակցված այս ամբողջ ասացից հետ օրենքի մեջ արգելքի տակ են ընկնում նաև փոխարինիչները եւ էլեկտրոնային սիգարետները։ Այս մասով մեր որոշ անդամներ միության գալի քանակով եւս ունեն վերապահում։ Պետք է դեռ հասկանալ, հա, եթե մենք պայքարում ենք ծխի ծխախոտի դեմ, խնդրեմ, ծխի ծխախոտի դեմ բոլորը միանձնյա դեմ են ծխելուն ռեստորաններում եւ կողմ են օրենքի արգելքին ռեստորաններից դուրս հանել ծխելը։ Դուրս հանել նշանակում է դռնից դուրս։ Դռնից դուրս պետք է կարելի լինել ծխել։ Այսօրվա օրենքը դռնից դուրս էլ է ենթարկում մեզ պատասխանատվության, որին կտրուկ դեմ է միությունը։ Եվ փոխարինիչների օգտագործումը, որը էլեկտրոնային սիգարետներն են, մենք չենք հասկանում, եթե դա երկրորդային ծուխ չունի ու չի վնասում կողքիններին, ինչ լոգիկայով է ընկնում պատիժի եւ օգտագործման արգելքի տակ, որովհետեւ այդ էլեկտրոնային սիգարետ ծխողը, չգիտեմ ինչ վնասակարության, բայց վնաս է տալիս միայն ու միայն իրը։ Այս մասով մենք ունենք վերապահում, ապա ռեստորանների մասով եկեք այս մասը հասկանանք։ Առողջապահությունը կարա իր խնդիրները ունենա, բայց քանի ապրանքը արգելված չի վաճառքի, արգելված չի ներմուծման եւ արգելված չի արտադրության, մենք չենք համարում, որ այդ արտադրանքը մեզ մոտ կարելի արգելել, որովհետեւ մենք զվարճանքի վայրեր ենք, մենք սպասարկում ենք ուտելիք, խմիչք եւ մարդկանց սովորությունների մեջ է այդ ուտելիքն ու խմելիքը համակցեն նաև որոշ ծխելու ապրանքների հետ։ Այս թեմայով մեր մոտ դա առաջանում է եւս մի խնդիր, օրինակ սիգար ակումբները, հա, ինչի պետք է արգելվել սիգար ակումբները։ Օրինակ փոքրականակ մարդիկ կան, բայց որոնք սիրում են սիգարը ծխել ինչ որ ակումբներում։ Օրենքը պետք է նախատեսի այս մարդկանց նախասիրությունները։ Պետք է լինեն լծակներ, որպեսզի բիզնեսը կարողանա ստեղծի նախասիրությունների ակումբ։ Սիգարի սիրահարները որտեղ պիտի ծխեն այդ սիգարը, տներում, որտեղ նրանք ծխեն, բացօթյա սիգարը չեն ծխում։ Սիգարը ծխում են սիգար ակումբներում լավ կահավորված, որտեղ կա լավ օդափոխություն։ Եկեք ստեղծենք պայմաններ, գծենք խաղի կանոններ եւ թույլ տանք այդ օգտագործումը։ Դա էլ կետերից մեկն է, որ պետքա մեր պահանջնա, որ դա էլ կատարվի, դա էլ մենք ունենանք ըստ նախասիրությունների ակումբներ։ Ձեզ տուրիստական գործունեությանը Հայաստանում արդյոք կվնասի։ Անպայման, մենք բազմակողմանի ենք խոսացել այս խնդրի մասին, տուրիստական ընկերությունների հետ ենք եւ առանձին-առանձին եւ իրենց ներկայացնող ասոցիացիան, հասարակական կազմակերպության հետ ենք խոսացել։ Իհարկե, սա վնասելու է նաեւ ቱրիզմին։ Ճիշտ է, դրա չափը մենք չենք կարող գնահատել,
Բայց մենք շանսեր ունենք վերածվելու գաստրոտուրիզմի երկրի եւ մենք այս բնագավառում մեծ անելիքներ ունենք։ Մեր երկրում ցավոք սրտի լավ զարգացած է այսօր միայն հյուրընկալության ոլորտը։ Այսինքն մենք լավ ներկայանալի ռեստորաններ ունենք, հասարակական սննդի լավ ոլորտ ունենք կայացած, մեր մոտ շատ զարգացած են նաև հյուրանոցները եւ զարգանում են դերտեղ ունեն զարգանում, բայց ցավոք սրտի ենթակառուցվածքային մակարդակով մենք չունենք ասելիք, օրինակ նույն հարևան Վրաստանի համեմատ։ Իդեպ Վրաստանում է գործում է նորից այս ծխելու օրենքը եւ այնտեղից մենք ունենք բազմաթիվ զանգեր, օրինակ իմ ասած շանտաժի օրինակների մակարդակով, այնտեղ շատ շատացել են այդ շանտաժի մասերը, չնայած որ այնտեղ օրենքը ավելի թույլ է, այնտեղ տարբեր մեծ տարբերություններ կան մեր գրած նախագծի հետ։ Տուրիզմի մասով, այո, մենք ունենալու ենք գրավչության նվազում, ցենց արձանագրեմ, որովհետև մենք խոսացել ենք ոլորտի ներկայացուցիչների հետ, թե առանձին հյուրանոցների, թե տուրիստական ընկերությունների, թե տուրիստների, որովհետև մենք բազմահազարանոց խմբեր ենք ընդունում տուրիստների, եւ եթե դուք ուղղակի ռևյուները նայեք, հա, TripAdvisor-ում, Facebook-ում եւ տարատեսակ այլ կայքերում գրված, Հայաստանի ամենալավ գրավչությունը հենց ուտել, խմել, ծխել եւ զվարճանքի այս ոլորտնա, որ գրավում է տուրիստներին, ցավոք սրտի գաստրոտուրիզմնա, որ այսօր շանս ունի Հայաստանին հանելու ինչ որ տուրիստական մակարդակի, որովհետև ենթակառուցվածքները դեռ ցավոք սրտի բացակայում են, այստեղ պետությունը մեծ անելիքներ ունի։ Մասնավորապես բացի ձեր թվարկածներից այլ ինչ-որ անհանգստություններ կան, որ տվյալ օրենագիծը կխանգարի ձեր բիզնեսի գործունեության զարգացմանը։ Կարծում եմ, ես թվարկեցի բոլոր մեր անհանգստությունները, այդ անհանգստությունները կապված են կրկնեմ ձևակերպումների հետ, ձևակերպումները գրված են թերի, նրանց վրայով պետք է անցնել, ընդհանուր առմամբ շատ ձևակերպումներ կան, որոնք թույլ են տալիս թեր ընթերցումներ, անհասկանալի մարմին, անհասկանալի լիազորություններով, անհասկանալի մեծ տուգանքների կիրառման իրավունք ունի, սա մեծ կոռուպցիոն ռիսկ է, շանտաժի ռիսկն է մեծանում, եւ մի կարեւոր փաստ, իրավունքի կիրառման հավասարաչափության սկզբունքը խախտված է։ Մեկ օրինակ բերեմ մեր առողջապահության նախարարի վրա օրինակը, հա, շատ հարգված պարոն Արսեն Թորոսյանը ենթադրենք փոխարինվել է մեկ այլ նախարարով եւ այդ նախարարը ծխող է։ Ձեր կարծիքով այդ մարմինը լիազորություն ունի նախարարի սենյակը ստուգելու եւ տուգանելու։ Մեր խորին համոզմամբ ոչ։ Ազգային ժողով մարմինը իրավունք ունի մտնել ազգային ժողով եւ տուգանել կամայական պատգամավորի, ֆրակցիայի նախագահի, ազգային ժողովի նախագահին, եթե նրանք ծխող են։ Պատասխանը միանշանակ է ոչ։ Ստացվում է, որ օրենքը գրված է բոլորի համար, բայց կիրառելի է ընդամենը մի մասի համար։ Ստեղ մեծ խախտում կա իրավունքի կիրառման հավասարության մասով, եւ մեր եզրակացությունը ուղղակի այն է, որ ցավոք սրտի այս օրենքը պետք է հետ կանչել վերամշակման։ Օրենքը գնացել է կառավարություն, բայց մեր ինֆորմացիայով թե ֆինանսների նախարարությունը, թե տնտեսական զարգացման նախարարությունը, թե օրենսդրական նախաձեռնությունների քննարկման բյուրոն բացասական եզրակացություններ ունեն այս օրենքի մասով, եւ ինձ թվում է, քանի որ գլխավոր շահառուն այս գլխավոր տուժողը ստացվում է ռեստորանները, մենք մեր ձայնը բնականա բարձրացնելու ենք, եւ պետք է այստեղ ֆիքսել, որ ցավոք սրտի, եթե մենք վերցնում ենք այս սպասարկման ոլորտը, միակ ակտիվ եւ միահամուռ ակտիվ գործող հասարակական շարժումը դա մեր հայկական ռեստորանների միությունն է։ Մենք գիտեք, մի մեկ այլ պայքարել ունենք հարկերի մասով, հարկերի մասով էլ մենք այս շաբաթ ունենք նորություններ, կհանդիպենք կառավարության հետ եւս մեկ անգամ եւ կփորձենք եզրափակել մեր բանակցությունները եւ հասկանալ հարկման մեխանիզմը, ինչ զարգացումներ կապրի մոտակա տարիներին։